Հայաստանի ազգային ժողովում ստեղծվել է քննիչ հանձնաժողով 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված ռազմական գործողությունների հանգամանքների ուսումնասիրման նպատակով։ Նախաձեռնողը քաղաքացիական պայմանագիր խմբակցությունն է։ Պարտության ղեկավարները չեն կարող քննել պատերազմի հանգամանքները, ասում են ընդդիմադիր պատգամավորները։ Հանձնաժողովի նիստերին խորհրդարանական ընդդիմությունը չի մասնակցի։ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանը նշում է, իշխանությունները 44-օրյա պատերազմն ու դրա աղետալի հետևանքները դիտարկում են որպես իրենց իշխանությանն ուղված սպառնալիք։ Նպատակ կա քաղաքական բեմադրության միջոցով ուղղակի փակել 44-օրյա պատերազմի էջը, կեղծ թիրախների նշանակել մեղավորներ և մաքրել իրենց հնարավոր բոլոր քաղաքական գործընթացներից։ Աբրահամյանը վստահեցնում է, իշխանության այս գործելաոճը բոլորի համար է ականհայտ և միայն նրանց հեռանալու պարագայում հնարավոր կլինի անցկացնել անաչառ քննություն պարզելու պատերազմի հանգամանքները։ Իրականության մեջ չեն կարող դահիճները հավատվել և քննարկել մի հարց, որում իրենք ունեն ուղիղ պատասխանատվություն, և բնականաբար նաև դա է պատճառներից մեկը, որ մենք այդ ֆորմատին որևէ ձևով մասնակցելու նպատակը հարմարություն չենք տեսնում։ Մինչև այս իշխանությունը չփոխվի, այդ պայմաններում օբյեկտիվ քննություն անցկացնելու որևէ հնարավորություն չկա։ Նման գործելավոչի արդյունքը լավատեսական չէ, կարծում է Աբրահամյանը։ Սա ներհայաստանյան պայմաններում վերելու է նոր ճգնաժամի, սա այն ճգնաժամը չի, որոնք լինում են քաղաքական գործընթացների արդյունքում, սա վերելու է ներհայաստանյան հասարակական ճգնաժամի, որը շատ ավելի ծանր հետևանքներ կարող ունենալ, քան դա կարելի է պատկերացնել զուտ խորհրդարանում իշխանություն ընդդիմություն այս հակամարտության կամ դիմակայության պայմաններում։ Իշխանությունը նշված հանձնաժողովը ստեղծել է հանրությանը զբաղեցնելու համար, ասում է Հայաստան Դաշենքի պատգամավոր Գեղամ Մանուկյանը, ապա հավաստիացնում, ընդդիմությունը ձեռքերից ալած չի նստելու, անպայման օբյեկտիվ քննություն է իրականացնելու։ Դու ունես ձայների փոքրամասնություն, իսկ կանոնակարգով մեծամասնության քվեով է որոշումներ կայացվելու, դու ամենաշատը կարող ես վերջում բավարարվել հատուկ կարծիք գրելու։ Ես այսօր մի առիթ ունեցա ասելու, այդպես ապրիլյան քննիչ հանձնաժողովի դեպքում հանրությունը հիշում էլ է, որ այնտեղ հատուկ կարծիք եղել, օրինակ Լուսավոր Հայաստանի Գևոր Գորգիսյան, ոչ չի հիշում, արդյունքը եղել է ապրիլյանի քննիչ հանձնաժողով եւը։ Մենք հիմա այլ ձևաչափերի մշակման մեջ ենք, այլ ձևաչափերով օբյեկտիվ քննություն իրականացնելու համար պատրաստում ենք օրենս դրական նախաձեռնություններ, զուգահեռ մեր ինքներս համարվելով մինչև հիմա էլ քննիչ հանձնաժողովի անդամ, ընդդիմադիր պատգամավորները նախաձեռնելու են նաև հաստահավաք որոշակի առաքելություն և առաջիկայում ավելի համակարգված այդ հարումով հանրությանը մենք դիմումով հանդես կգանք։ Հանձնաժողով ստեղծելու գաղափարը քաղաքացիներին հույս չի ներշնչում, վստահ են, էլի 44-օրյա ստերն են լսելու։ Աթրուն Հովանեսյանին են հրավիրել, այնտեղ որպես ինչ-որ մասնագետ, չգիտեմ, կարծիք հայտնող, չգիտեմ որպես ինչ, այդքան 44 խաբեթ ինչ պետք է ասի, էլ նույն սուտը պետք է ասեն, ես չեմ հավատում, ճիշտ էլ արել անդիմությունը, որ դուրս է եկել։ Եթե ես մի բանում մեղավոր եմ, կամ կասկածվում եմ, կամ ենթադրվում է, ինձ նշանակում են ինձ քննող, ինչքանով ես կարող եմ օբյեկտիվ լինել։ Սակայն թե ինչ կպարզվի այս իշխանությունների օրոք տեղի ունեցած աղետալի պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողովի աշխատանքների արդյունքում դեռ ոչ ոք չգիտի։ Մերի Գևորքյան, Արման Ղարաջյան, Մեդիա Հաբ։